Փետրվարի 19-ի առավոտյան ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր և Արմավիրի մարզային վարչությունների ու Վաղարշապատի բաժնի աշխատակիցները ապօրինի զենք-զինամթերք պահելու կասկածանքով դատարանի որոշմամբ խուզարկեցին Արմավիրի մարզի Էջմիածին Մարգարա Խճուղու 4/1 հասցեում գտնվող առանձնատան տարածքը։ Խուզարկությամբ տան հարակից շինություններից մեկում, որն ինչպես շուտով պարզվեց զինանոցի էր վերածվել, հայտնաբերվեց երկու ինքնաձիգ, որսորդական հրացան, նռնականետ իր 10 հրթիռներով, ինքնաձիգ ինքնաձիգի 4 արկղ, 3-ը 700-ական, 1-ը 1080 փամփուշտներով, RGD և F1 տեսակի նռնակներ, ինքնաձիգի պահունակներ և տարբեր տրամաչափի փամփուշտներ, հայտնաբերված նարգրավվել և ուղարկվել է փորձաքննության, հանգամանքները պարզվում են, կատարվում է քննություն։